Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս վարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Ինչպես գիտեք, սիրելիներս, ամեն շաբաթ կիրակի իմ մոտ տիկտոկյան ալիքով ու եթերներ է, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը՝ անձնական, գործնական, ֆինանսական, առողջական, կա արդյոք նեգատիվ, ես նման հարցերի նույնպես պատասխանում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс-парапсихолог, ведический астролог, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту. Для каждого человека отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю в себя в доме. Если не можете приходить, работаю онлайн с помощью видеозвонка. Каждую субботу и воскресенье у меня прямые эфиры, где я отвечаю на ваши вопросы. Я знаю много моих подписчиков, они разговаривают, понимают только русский, армянский язык они не понимают. Дорогие мои, вы можете давать ваши вопросы на русском. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать. Пишите ваше имя, сколько вам лет и сфера вопроса. Финансы, здоровье, личные отношения, наличие негатива. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать. А вы подписывайтесь на мои каналы, поставьте лайки. Таким способом будете благодарить меня за мою работу. Начинаем, дорогие мои. Սկսենք, սիրելիներս, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցը։ Դուք էլ ակտիվ եղեք ձեր լայքերով, ձեր սրտիկներով, ձեր մեկնաբանություններով, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Վահե Վարդուհի, միասին կլինեք, թե ոչ։ Այո, ցույց է տալիս, որ միասին կլինեք, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք կարողանալու եք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս գալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ նվերների համար։ Մարիամ, 48 տարեկան, անձնական։ Մարիամ, 48 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարիամ, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, սիրելի Մարիամ։ Արթուր, 18 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր, 18 տարեկան։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա անեծք, ձեր տոհմական մայրական ազգի կողմից կա տոհմական անեծք, ազգը փակված է, նեգատիվ էներգիա կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, դուք դեռ երիտասարդ եք, անտեղի ժամանակ մի կորցրեք, որպեսզի հաջողություն լինի, որպեսզի երջանկություն լինի, այս նեգատիվը ձեր կյանքի բոլոր ոլորտներում բերելու է խնդիրներ, բերելու է պրոբլեմներ։ Գևոր, 59 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորի համար։ Գևոր 59 տարեկան առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորի համար։ Սիրելի Գևոր, ճիշտ է, կա առողջական խնդիրներ, բայց կա նաև ապաքինում, անպայման կատարեք բժիշկների ցուցումը, կլինի լավացում, կլինի ապաքինում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Միլենա, 33 տարեկան, ֆինանսական։ Միլենա, 33 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Միլենա, ձեր ֆինանսական ոլորտում եթե նույնիսկ խնդիրներ կան, մի վախեցեք, դուք այդ խնդիրներից կարողանալու եք հաղթանակով դուրս գալ և ձեր անձնական ոլորտում, և ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Մարիետա, 22 տարեկան, կկարողանաք ձեր բալիկներին բերել, թե ոչ։ Այո, սիրելի Մարիետա, ձեր երազանքը, նպատակը, ձեր երեխաներին ձեր կողքին տեսնել, դա կատարվելու է, դուք կկարողանաք ձեր երեխաներին բերել ձեր մոտ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Կարինե, 20 տարեկան անձնական։ Կարինե, 20 տարեկան անձնական։ Սիրելի Կարինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանքներ, նպատակ որ ունեք, սիրելի Կարինե, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու են։ Աննա, 47 տարեկան անձնական։ Աննա, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Կա խնդիրներ, կա դժվարություններ, սիրելի Աննա։ Սիրելի Աննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որը ամեն ինչ քանդում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Աննա, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Սենո, 23 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սենոյի համար։ Սենո, 23 տարեկան, ապագա։ Կա խնդիրներ, սիրելի Սենո, կա վախեր, կա վախեր։ Գիտեք ինչ, սիրելի Սենո, մի վախեցեք, ձեր կյանքի բոլոր ոլորտներում է լինելու է հաջողություն, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, ուղղակի ինչ որ վախեր կա, ինչ որ տագնապներ կա, ինչ որ փորձություններ է եղել, որը ձեր կյանքի մեջ ինչ որ վախենալու տագնապներ է ստեղծել, սիրելի Սենո, ձեր կյանքի մեջ մտնելու է հաջողության ժամանակահատված և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Գոհար, 36 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 36 տարեկան։ Կա խնդիրներ, պրոբլեմներ, սիրելի Գոհար։ Ինչ որ վախեր կա, վախենում եք շարժվեք, վախենում եք առաջ գնաք, Առանց վախենալու առաջ գնացեք, սիրելի Գոհար։ Տիեզերքը ձեզ խորհուրդ է տալիս, մի վախեցեք, մի հիասթափվեք, գնացեք ձեր երազանքների, ձեր նպատակների հետևից և դուք հաջողություններ ու հնարավորություններ կունենաք, սիրելի Գոհար։ Արեգ 34 տարեկան, ինչ է սպասվում գործնական ոլորտում։ Արեգ 34 տարեկան։ Սիրելի Արեգ, ձեր գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք կարողանալու եք այդ խնդիրներից, պրոբլեմներից ձերբազատվել։ Հաջողություն է ցույց տալիս, հաջողություն է ցույց տալիս ձեր ոչ միայն գործնական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Ադիբեկ, կընդունվեք համալսարան, թե ոչ։ Ադիբեկ, 30 տարեկան, կընդունվեք համալսարան, թե ոչ։ Այո, սիրելի Ադիբեկ, դուք համալսարան կընդունվեք, այո, կընդունվեք համալսարան։ Քրիստինե, 43 տարեկան, անձնական։ Քրիստինե, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Քրիստինե, կա դժվարություններ, կա բարդություններ։ Գիտեք ինչ, սիրելի Քրիստինե, ճիշտ է, կա խնդիրներ, կա դժվարություններ, կա պրոբլեմներ, բայց դուք հնարավորություն ունեք Աստծո կամքով այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս գալ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, այդ խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ավետիս 18 տարեկան, կընդունվեք համալսարան, թե ոչ։ Ավետիս 18 տարեկան, կընդունվեք համալսարան, թե ոչ։ Այո, սիրելի Ավետիս, դուք համալսարան կընդունվեք, որ բաժինն էլ ցանկանում եք, այդ բաժինում էլ ընդունվելու եք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Մարինե, 34 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարինե, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Սիրելի Մարինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Ձեր գործնականն էլ է փակված, ձեր անձնականն էլ է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն ֆինանսական ոլորտում և կլինի հաջողություն անձնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների համար։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Սվետա, և անձնական, և գործնական։ Սիրելի Սվետա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է, ձեր գործնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և անձնական երջանկություն կլինի և գործնական հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ նվերների համար։ Սյուզի, կունենաք տղա երեխա, թե ոչ։ Սյուզի, կունենաք տղա երեխա, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզիի համար։ Տղա երեխա կունենաք, ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում, դուք տղա երեխա կունենաք։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Արփինե, 25 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Սիրելի Արփինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր ֆինանսականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և ֆինանսներ կլինի, և հաջողություն կլինի։ Ինչին ձեռք եք տալիս, փլուզվում է, սիրելի Արփինե։ Ինչին հենվում եք, փլուզվում է։ Նվեր 41 տարեկան, թուղթ ու գիր կա, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը, նվեր, ձեր վրա թուղթ ու գիր կա, թե ոչ։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ սիրելի նվեր, ձեր ինտուիցիան, ձեր ներքին ձայնը ձեզ չի խաբել, այո, ձեր վրա կա թուղթ ու գիր։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ հաջողություն։ Սիրելի նվեր, ամեն ինչ փակված է, ոչ անձնական հաջողություն կա, ոչ ֆինանսական հաջողություն կա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար։ Լիլիթ 30 տարեկան ապագա։ Լիլիթ 30 տարեկան ապագա։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր ապագան փակված է։ Ամեն ինչ քանդվում է, ամեն ինչ կորցնում եք։ Սիրելի Լիլիթ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և նոր կլինի ապագա, նոր կլինի երջանկություն։ Արա 33 տարեկան ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արայի համար։ Արա 33 տարեկան ապագա։ Սիրելի Արա, հաջողություն է ցույց տալիս և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություններ է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Քնարիկ 41 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քնարիկի համար։ Քնարիկ 41 տարեկան։ Սիրելի Քնարիկ, ձեր վրա կա թուղթ ու գիր, փակված է ամեն ինչ։ Դուք եկեք, կանգնել եք ամբողջովին փակուղու առաջ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատես Կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Քնարիկ, նոր կլինի հաջողություն, նոր կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Կարինե 43 տարեկան ապագա։ Կարինե 43 տարեկան ապագա։ Կա խնդիրներ, սիրելի Կարինե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Ձեր, հատկապես ձեր անձնական ոլորտում ամեն ինչ լինելու է հաջող։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս հատկապես ձեր անձնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Նարինե 29 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեի համար։ Նարինե 29 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Նարինե, Սիրելի Նարինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն, եւ կլինի երջանկություն։ Ձեր վրա մեկ էս մագիա էր կատարված, սիրելի Նարինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արտյոմ 33 տարեկան անձնական։ Արտյոմ 33 տարեկան անձնական։ Սիրելի Արտյոմ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կապ, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի ոչ միայն անձնական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ձեր վրա գիր կա, ձեր վրա թուղթ ու գիր կա, ձեր վրա կապ կա, ձեր անձնականը փակված է։ Էլեն 23 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Էլեն 23 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Էլեն, բայց մի վախեցեք, հղիություն կլինի։ Կլինի հղիություն, ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարինե 20 տարեկան ապագա։ Տեսնենք ինչ է ասնում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Մարինե 20 տարեկան ապագա։ Սիրելի Մարինե, ձեր վրա կա գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր ապագան, ձեր անձնականը, ձեր գործնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն եւ կլինի երջանկություն։ Հեղինե 37 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Հեղինե 37 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Կա դժվարություններ, սիրելի Հեղինե, հնարավոր է հղիություն, բայց բժիշկների միջամտությունը պարտադիր է։ Եթե բժիշկների միջամտությունը չլինի, էկո, չի լինի հղիություն։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Լիլիթ 30 տարեկան ապագա։ Լիլիթ 30 տարեկան ապագա։ Սիրելի Լիլիթ, հաջողություն է ցույց տալիս ձեզ ապագայում։ Ինչ երազանք որ ունեք, ձեր երազանքները կկատարվեն, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմներից դուրս եք գալիս։ Ձեր ապագան շատ լավ է լինելու, շատ հաջող ու երջանիկ է լինելու։ Շնորհակալ եմ նվերների համար։ Գոհար, 34 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Գոհար, 34 տարեկան։ Կա խնդիրներ, կա դժվարություններ։ Սիրելի Գոհար, չեմ տեսնում հղիություն, որովհետև ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Որպեսզի լինի հղիություն, դուք դեռ ժամանակ ունեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, նոր հնարավոր է, որ լինի հղիություն։ Քանի կա այդ նեգատիվը, փակում է ինքը երեխա ունենալու ճանապարհը։ Կարինե, 39 տարեկան, ընդհանուր։ Կարինե, 39 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Կարինե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Կարինե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի համար, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Էլինա, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլինայի համար։ Էլինա, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Էլինա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, մաքրվեք այս նեգատիվից, սիրելի Էլինա, և անձնական հաջողություն կլինի, և ֆինանսական հաջողություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Մոնիկա, 32 տարեկան։ Տեսնենք երեխայի մոտ այդ խնդիրները կլուծվեն, թե ոչ։ Մոնիկա, 32 տարեկան, երեխայի մոտ կապված ձայնի հետ խնդիրները կլուծվեն, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Մոնիկա, բայց այո, ճիշտ է, բարդություններ կա, անպայման ցուցումները կատարեք բժիշկների, ես տեսնում եմ լավացում, ես տեսնում եմ, որ երեխան կկարողանա այդ խնդիրները հաղթահարելով դուրս գա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Սյուզի, 35 տարեկան, առողջական։ Սյուզի, 35 տարեկան, առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Սյուզի։ Սիրելի Սյուզի, ձեր առողջական խնդիրը, ձեր առողջական խնդրի միակ պատճառը այն է, որ ձեր վրա կա թուղթ ու գիր, որը փակում է ձեր կենսական էներգետիկան, որպեսզի լինի առողջացում, որպեսզի լինի ապաքինում, ոչ միայն պետք է բժիշկների ցուցումները կատարեք, նաև պետք է ձեր վրայից այս նեգատիվ էներգետիկան մաքրեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և դրանից հետո նոր կլինի ճիշտ ախտորոշում, նոր կլինի ճիշտ ապաքինում, քանի կա այս նեգատիվը չեմ տեսնում, սիրելի Սյուզի, որ բժիշկները կկարողանան ճիշտ որոշում կայացնել, ճիշտ բուժում նշանակել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Էլինա, 20 տարեկան, առողջական խնդիր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Ճիշտ է, կա առողջական խնդիր, գիտեք ինչու։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ ձեր առողջական խնդիրը քանի գնալու ավելի բարդանալու է։ Սիրելիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որովհետև այստեղ ցույց է տալիս, որ ձեր առողջացման հիմնական առողջական խնդիրը դա թուղթուգիրն է, որը փակում է ձեր առաջխաղացման, լավացման ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի լավացում, նոր կլինի ապաքինում։ Այս նեգատիվը անընդհատ խնդիրներ է առաջացնում և առողջական ոլորտում, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Գրանցվեք իմ ալիքներին։ Արմինե, 34 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Արմինե, 34 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Արմինե։ Կա խնդիրներ, բայց այդ խնդիրները լուծելի են ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Խնդիրներից դուք կկարողանաք հաղթանակով դուրս գալ։ Գրիկ, 29 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գրիկի համար։ Գրիկ, կա խնդիրներ, սիրելի Գրիկ, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, և գործնական ոլորտում, սիրելի Գրիկ, ձեր վրա թուղթուգիր կա, ձեր վրա մագիա կա, որը բերում է և ֆինանսական խնդիրներ, և ֆինանսական դժվարություններ, և անձնական բարդություններ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Գրիկ, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ձեր վրա շատ գեջ կախարդանք և մագիա կա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այո, ես կարող եմ մաքրման գործողություն կատարել, դուք կարող եք նաև ինձ դիմել։ Սամվել, 60 տարեկան, առողջական։ Սամվել, 60 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Սամվել, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, որը բերել է նման առողջական բարդությունի առաջ է կանգնեցրել, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում, սիրելի Սամվել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն, և կլինի լավացում, կլինի ապաքինում։ Եթե չմաքրվի այս նեգատիվը, սիրելի Սամվել, բժիշկները չեն կարողանա ձեզ արդյունավետ բուժում գտնել։ Սյուզի, 22 տարեկան, անձնական։ Սյուզի, 22 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզիի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սյուզի, սիրելի Սյուզի, ձեր վրա թուղթուգիր կա, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անի, 37 տարեկան, ինչ է սպասվում։ Անի, 37 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Անի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով ոչ մի լավ բան էլ չի սպասվում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, եւ նոր հնարավոր է որևէ լավ դրական սպասումներ լինի։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Հեղինե, 63 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հեղինեի համար։ Հեղինե, 63 տարեկան, առողջական։ Սիրելի Հեղինե, կատարեք անպայման բժիշկների ցուցումը, կլինի առողջացում, կլինի լավացում։ Գեղամ, 39 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գեղամի համար։ Գեղամ, 39 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Գեղամ, եւ ֆինանսական ոլորտում, եւ անձնական ոլորտում, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, սիրելի Գեղամ, դուք եւ ֆինանսական ոլորտում, եւ անձնական ոլորտում կունենաք հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վահագ, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վահագի համար։ Վահագ, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Վահագ, ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ որ կա, սիրելի Վահագ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Գոհար, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 35 տարեկան, անձնական։ Կա բարդություններ, կա դժվարություններ, սիրելի Գոհար։ Ձեր անձնականը ամբողջովին թառած է, սիրելի Գոհար, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Գոհար, եւ կլինի անձնական երջանկություն եւ կլինի հաջողություն։ Ձեր վրա մեծ կախարդանք կար, շատ ուժեղ կախարդանք կար, սիրելի Գոհար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Տիգրան, 21 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան, 21 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Տիգրան, ձեր վրա կա տոհմական անեծք։ Ճիշտ է, դուք դեռ երիտասարդ եք, բայց իմացեք, քանի շուտ է այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որովհետև այս տոհմական անեծքը ձեր կյանքի բոլոր ոլորտները փակելու է, ձեզ կանգնեցնելու է դժվարությունների ու խնդիրների առաջ։ Անպայման դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Տիգրան, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի հաջողություն, նոր կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այո, ես մաքրման աշխատանքներ կատարում եմ, ես հիվանդների հետ աշխատում եմ, ես երեխաների վախերը մաքրում եմ։ Այո, սիրելիներս, ես նման գործողություններ նույնպես կատարում եմ։ Շնորհակալ եմ։ Անի, 19 տարեկան, անձնական։ Անի, 19 տարեկան, անձնական։ Սիրելի Անի, ձեր անձնականը փակված է, ձեր կյանքի մեջ պէտք է լիներ երջանկություն, այս նեգատիվը ձեր երջանկությունը փակեց։ Այժմ դեպրեսիա է, խնդիրներ ու պրոբլեմներ է։ Սիրելի Անի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, այս նեգատիվը, այս գիշերը ձեր վրայից մաքրեք, եւ դուք կլինեք եւ երջանիկ, եւ կլինեք անձնական հաջողություններ կունենաք, ֆինանսական հաջողություններ կունենաք։ Փակեցին ձեր անձնականը, սիրելի Անի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերից, սրտիկների հետ կապված։ Աղվան 70 տարեկան առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աղվանի համար։ Սիրելի Աղվան, ձեր առողջական խնդիրը դա թուղթուգիրն է բերել, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում, ոչ միայն պետք է կատարեք բժշկի ցուցումները, նաև պետք է դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի արդյունավետ բուժում։ Քանի կա այս նեգատիվը, բուժումը արդյունքներ չի տա։ Սիրելի Աղվան, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից։ Հերմինե, 22 տարեկան, ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 22 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Հերմինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ընդհանրապես դուք ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Հերմինե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Տիգրան, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան, 21 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Տիգրան, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, մի վախեցեք, մի հիասթափվեք, սկզբից ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, հաղթանակ, հետագայում նաև անձնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Սեյրան, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեյրանի համար։ Սեյրան, 26 տարեկան, անձնական։ Սիրելի Սեյրան, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր եւ հայրական անձն է փակված, եւ մայրական անձն է փակված, դրա պատճառով է ձեր անձնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինի երջանկություն, որովհետև դուք քանի գնում, այնքան քաոսի մեջ եք գնում, սիրելի Սեյրան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Սոֆի, 18 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սոֆիի համար։ Սոֆի, 18 տարեկան, անձնական։ Սիրելի Սոֆի, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Սոֆի, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար։ Գայանե, 37 տարեկան, անձնական։ Գայանե, 37 տարեկան, անձնական։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Տիգրան, 41 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան, 41 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Տիգրան, եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում։ Գիտեք ինչ, սիրելի Տիգրան, խնդիրներ կան, բայց մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք, առաջ շարժվեք, եւ դուք այդ խնդիրների, դժվարությունների ժամանակահատվածը կասնեք եւ դուրս կգաք այդ խնդիրներից, պրոբլեմներից։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Շնորհակալ եմ, Ժենյա, 76 տարեկան։ Տեսնենք ձեր ոտքի խնդիրը ինչպես կլուծվի։ Ժենյա, 76 տարեկան։ Կլինի լավացում, կլինի ապաքինում, անպայման, անպայման բժիշկների ցուցումները կատարեք, կկարողանաք այդ խնդրից, այդ բարդությունից ազատվել։ Կլինի ապաքինում, բայց պետք է բժիշկների ցուցումները կատարեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Հասմիկ, 21 տարեկան, ապագա։ Հասմիկ, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Սիրելի Հասմիկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Հասմիկ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հասմիկ, 39 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Հասմիկ, 39 տարեկան, ապագա։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, կա խնդիրներ ֆինանսական ոլորտում, գիտեք ինչ, կա խնդիրներ, բայց մի վախեցեք, ձեզ ապագայում եւ ֆինանսական ոլորտում, եւ անձնական ոլորտում սպասվում է հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Հեղինե, 42 տարեկան, առողջական։ Հեղինե, 42 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հեղինեի համար։ Սիրելի Հեղինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը բերեց, ձեզ կանգնեցրել է նման առողջական խնդրի առաջ, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում։ Սիրելի Հեղինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն, եւ կլինի երջանկություն, եւ կլինի լավացում։ Ձեր հիմնական առողջական խնդիրը ձեր վրա կատարված թուղթուգիրն է, շատ ուժեղ մագիա է, սիրելիս։ Անհապաղ դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր բուժումը արդյունավետ լինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նվարդ, Նվարդ, 21 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նվարդի համար։ Նվարդ, 21 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Նվարդ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր և անձնականը, փակում է և ձեր գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Անչափահասներին չեմ նայում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գուրգեն 22 տարեկան ընդհանուր։ Գուրգեն 22 տարեկան ընդհանուր։ Սիրելի Գուրգեն, ձեր վրա կա թուղթուգիր, որը փակում է ձեր անձնականը, փակում է ձեր գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս իրավիճակից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարիամ, 26 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Մարիամ, 26 տարեկան անձնական։ Սիրելի Մարիամ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Մարիամ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Երջանկություն ես ցույց տալիս, սիրելի Մարիամ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Հերմինե, 39 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 39 տարեկան անձնական։ Սիրելի Հերմինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե խնդիր կա, պրոբլեմ կա, դուք, սիրելի Հերմինե, այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով, հաջողություններով դուրս եք գալիս։ Աննա, 54 տարեկան ընդհանուր։ Աննա, 54 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Կա խնդիրներ, կա դժվարություններ, սիրելի Աննա, բայց իմացեք, այդ խնդիրները, այդ դժվարությունները ժամանակավոր են, հաջողություն է լինելու և ձեր անձնական ոլորտում, և ձեր գործնական ոլորտում։ Դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, սիրելի Աննա։ Գայանե, 59 տարեկան ապագա։ Գայանե, 59 տարեկան ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Կա բարդություններ, կա դժվարություններ, սիրելի Գայանե, բայց այդ դժվարությունները ժամանակավոր են, դուք հաղթանակով այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից դուրս եք գալիս, սիրելի Գայանե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Ասիա, 27 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ասիայի համար։ Ասիա, 27 տարեկան։ Սիրելի Ասիա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, որը փակում է ամեն ինչ, փակում է հաջողություն, փակում է երջանկություն, որը փակում է, խաթարում է ձեզ երջանիկ լինել։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Սերժ, 21 տարեկան ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սերժի համար։ Սերժ, 21 տարեկան ընդհանուր։ Սիրելի Սերժ, ձեր վրա կա տոհմական անեծք, ընդհանուր ամեն ինչ փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ամեն ինչ փակված էր, սիրելի Սերժ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նարա, 44 տարեկան, անձնական։ Նարա, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Նարա։ Գիտեք ինչ, սիրելի Նարա, կա խնդիրներ և անձնական դժվարություն, և մի քիչ ֆինանսական խնդիրներ, բայց մի վախեցեք։ Եթե խնդիրները կա, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, այդ բարդություններից ու դժվարություններից ազատվում եք։ Վահան, 47 տարեկան, ընդհանուր։ Վահան, 47 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վահանի համար։ Սիրելի Վահան, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ռիտա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռիտայի համար։ Ռիտա, անձնական։ Ռիտա, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Ռիտա, ձեր անձնական ոլորտում, գիտեք ինչ, կա խնդիրներ, կա դժվարություններ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, բայց մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք այդ բարդություններից, այդ խնդիրներից կամաց-կամաց դուրս եք գալիս, արդեն դուրս գալը մոտ է, երջանկությունն է լինում և անձնական ոլորտում, հաջողություն է լինում նաև ձեր ֆինանսական ոլորտում։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ, շատ-շատ շնորհակալ եմ։ Արփինե, 36 տարեկան, անձնական։ Արփինե, 36 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Սիրելի Արփինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Ռուբեն, 20 տարեկան, անձնական։ Ռուբեն, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուբենի համար։ Ռուբեն, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Ռուբեն, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր մայրական ազգը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Ռուբեն, և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է, սիրելի Ռուբեն։ Ալա, 40